Շնորհակալություն, հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ, տիկին դատախազ, շնորհակալություն, վայ ձեզ երեխեք։ Դուք քանի տարեկան եք, կարո՞ք մատերով ցույց տաք։ 17, 17, 18։ Հա, երեխեք, 7 տարի առաջվա բաներ եմ պատմելու, դուք այն ժամանակ փոքր եք եղել, կարող է ինչ-որ բաներ չհիշեք, բայց ուզում եմ հստակություն, բայց լավ առիթ է էլի վերհիշելու, ուզում եմ հստակություն մտցնել հարցիս մեջ, որ ձեզ տալիս էի, տիկին Վարդապետյան։ Պարոն Նազարյանը ինձ ասում է, որ նախագահը կամ վարչապետը բան չունի, լիազորություն չունի ձերբակալելու որոշում կայացնելու կամ ոչ, բայց ես ապրիլի 9-ի կոնտեքստը ինչի հիշեցի, որովհետև ապրիլի 9-ը իմ կյանքի ընթացքում, 2018 թվականի ապրիլի 9-ը իմ կյանքի ընթացքում առաջին պահն էր և Հայաստանի պատմության մեջ առաջին օրն էր, երբ որ Սերժ Սարգսյանը ոչ մի պաշտոն չուներ։ Այսինքն Սերժ Սարգսյան պաշտոնները սկսել են Հայաստանից, Հայաստանի պատմությունից, անկախ Հայաստանի պատմությունից առաջ և իմ կյանքի մեկնարկից առաջ։ Եվ ոնց որ այդ ապրիլի 9-ի պահը շատ-շատ վառ հիշում եմ, որ մենք տոնում էինք Ազատության հրապարակում, որ ինքը 8 օր չի ունենալու ոչ մի պաշտոն, առնվազն 8 օր, որովհետև մենք որոշել էինք այդ 8-ը շրջել և դարձնել անվերջություն։ Եվ քանի որ այդ 8 օրվա ընթացքում է ընկնում այդ ապրիլի 14-ը, ես հիմա հարց եմ տալիս, ապրիլի 14-ին Սերժը ո՞վ էր, որ որոշեր մարդ ձերբակալել, մարդ չձերբակալել, կալանավորել, սադրել, իրավապահ համակարգի ինչ-որ ֆունկցիաներ կատարել, չկատարել։ Մի կողմ եմ թողնում մնացած տրամաբանության, մնացածը այդ տրամաբանության մեջ, որովհետև ինչ-որ խոտանված բան կա, չգիտեմ, ասում է, որ դե ձերբակալեինք, շարժումը կմեծանար, չձերբակալեցինք, բայց էլի մեծացավ, ոնց որ այդ չէ էլի հիմքերը, այդ տրամաբանության խոտանվածությունը չեմ ուզում քննարկենք, ուզում եմ հասկանալ, ապրիլ 14-ին Սերժը ո՞վ էր, որովհետև նա նույնքան լիազորություն ուներ որոշելու Նիկոլ Փաշինյանին ձերբակալել կամ ոչ, որքան ես, օրինակ, երբ որ Ֆրանսիայի հրապարակում նստած լայվով նայում էի այդ տեսարանը, ոնց էր ապագա վարչապետ Նիկոլ Փաշինյանը մի քանի քաղաքացիների հետ ձեռքերը վեր պարզած մտնում կամ մի քանի հարյուր քաղաքացիների հետ ձեռքերը վեր պարզած մտնում ռադիոտան շենք եթեր խնդրելու կամ եթեր պահանջելու, որպեսզի քաղաքացիներին իրազեկի այդ պահին Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների մասին որոշակի ինֆորմացիոն բլոկադայից դուրս գալու համար, իսկ ինֆորմացիոն բլոկադան բնորոշ է ավտորիտացող կամ կիսաավտորիտար ռեժիմներին, բարեբախտաբար երեխաները այդ մասին ոչինչ չգիտեն, դժվար է տարիքում հիշեին, քանի որ Հայաստան հիմա աշխարհում 34-րդն է մամուլի ազատությամբ և ինքն իր նկատմամբ իր պատմության մեջ աննախադեպ ազատության վրա է գտնվում և դրա հետ կապված մենք ուրիշ խնդիրներ ունենք։ Մենք ուրիշ խնդիրներ ունենք և խնդիրը վերբալ հանցագործություններն են դառնում և ձեր վերաբերմունքը, իրավապահ համակարգի վերաբերմունքը դրանց նկատմամբ։ Ես դրա մասին եմ ուզում խոսել, տիկին դատախազ։ Ես ձեզ հարցում էի արել, շնորհակալություն, որ հիշեցիք այդ մասին, ես ձեզ հարցում էի արել, թե ինչ հիմքեր, խտրականության ինչ հիմքեր են որպես կանոն հանդիպում և ինչ հաճախականությամբ, եթե կա այդպիսի վիճակագրություն, 329 հոդվածով գործեր հարուցելու, ատելություն, թշնամանք հրահրելու վերաբերյալ, որովհետև նախորդ տարվա այս հարցումը ես ձեզ հունվարին էի արել, դուք ինձ պատասխանել էիք միայն միջոցները, մեդիայի միջոցները, որոնցով ձեռք եք բերել, հետո երբ որ երկրորդ հարցումը արեցի, ձեզ անձամբ հանդիպեցի, դուք ասեցիք, որ նախաքննական գաղտնիքի պահ կա, բայց ես չեմ ուզում ոչ այդ մարդկանց անունները, ոչ քննության տվյալները, ոչ այդ նախադասությունները նույնիսկ, ինձ հետաքրքիր է, ինչ խումբ մարդկանց նկատմամբ է ատելություն տարածվում, որովհետև նախորդ տարի, երբ մենք այստեղ էլի քննարկում ենք ձեր տարեկան զեկույցը, ես վերադարձա նորից այդ, ես էլի այդ հարցին մասին խոսեցի, ի թիվս այլ հարցերի։ Մենք նախորդ տարի Freedom House-ի զեկույցում ունեինք վիճակագրություն, որ 38 քրեական գործ է հարուցվել այդ դեպքով, այդ հոդվածով, և 38 քրեական գործերն էլ վերաբերում են քաղաքական հայացքներին, որոնցից 36-ը իշխանական քաղաքական հայացքներով պայմանավորված թիրախավորմանը։ Այս տարի այդ հարցումիցս հետո, երբ ուզում էի պարզել ինչ իրավիճակ է, Freedom House-ը նորից զեկույց ունի և գրում է, որ 95% դեպքերում 329 հոդվածով գործեր են հարուցվում իշխանական քաղաքական հայացքներ ունեցողներին թիրախավորելու բերումով։ Ես սա շարունակում եմ լուրջ խնդիր համարել, տիկին Վարդապետյան, գուցե ճշմարտություն կա այստեղ, որ ամենամեծ արշավները ատելության տեղի են ունենում իշխանության հարող մարդկանց կամ համակրող մարդկանց նկատմամբ, եւ դա իհարկե պայմանավորված կարող է լինել նրանով, որ հակառակ ճամբարում մեծ ռեսուրսներ կուտակած եւ քրեական մտածողությամբ մարդիկ են կուտակված։ Պարոն Խաչատրյան, խնդրում եմ մի քիչ ցածր խոսեք։ Եվ դա կարող է դրանով պայմանավորված լինել, բայց այս վիճակագրությունը ինչ որ խնդիրների մասին է խոսում, որովհետև այս տարվա ես գիտեմ, որ դուք էլ եք ընդգրկված միջազգային զեկույցներ վերլուծող եւ արձագանքներ, ուրեմն դրա համար մշակող աշխատանքային խմբում, ես էլ եմ ներգրավված եւ ես այս տարվա միջազգային զեկույցները որ նայում եմ, մեզ մեր հետ կապված երկու հատ շատ ֆունդամենտալ եւ շատ կարևոր խնդիր է նշվում։ Մի խնդիրը այն է, որ ըստ միջազգային զեկույցների տպավորության, եւ սա է այս վիճակագրության հետևանքն է, այս տպավորությունը, քաղաքական խոսքը լրացվում է քրեական գործերով, մյուս խնդիրը այն է, որ ատելության խոսքը չի զսպվում։ Ոնց է տենց լինում։ Որ սրա պատճառը կարա լինի այն, որ ատելության խոսքի, ատելության հանցագործության հետ կապված մնացած խոցելի խմբերի դեպքում մենք շատ թիրախային չենք աշխատում։ Եվ ես անկեղծորեն եմ ասում, այս մասին ձեզ էլ եմ առանձին ասել, մտավախությունն եմ, եթե մենք հակախտրականության օրենքը բերենք, մեր իրավապահ համակարգը կկարողանա բավարար կոմպետենցիայով արձագանքել, որպեսզի չշարունակի պաշտպանել ոչ այնքան խոցելի խմբերին, այսպես ասեմ։ Նույն Սաշիկ Սուլթանյանի դեպքը իմ համար այդպիսի դեպք է, ինձ թվում է, ես չեմ ուզում իրավապահի ֆունկցիա կատարել, ես չեմ ուզում գնահատականներ տալ, որ դեպքում է խտրականություն, որ դեպքում է ատելություն տեղի ունեցել։ Ես դրա համար, չգիտեմ, օրենքներ ենք մշակում, ընդունում, բյուջե ենք հատկացնում, վերապատրաստումների համար ինչ որ բաներ ենք անում, մենք մեզնից հասանելիքը որպես օրենսդիր ամեն ինչ անում ենք, բայց այդ արձագանքները, երբ որ ես կարդում եմ միջազգային զեկույցներում, ինձ դուրս չի գալիս։ Մի քանի օր առաջ ես էլի ոնց որ ոչ քրեական քրեաիրավական գնահատական, այլ զուտ քաղաքական կամ քաղաքացիական նույնիսկ գնահատական կարող եմ տալ, ինձ սկրիններ են ցույց տալիս ինչ որ էջով ղարաբաղցիների մասին ամենասարսափելի թիրախավորումները։ Ես չգիտեմ դրանց հետևից գնացել եւ արդյոք քրեական գործեր դարձել են այդ թիրախավորումները, թե չէ, բայց այդ մարդիկ ակնհայտորեն շատ ավելի խոցելի խումբ են։ Այդ մարդիկ փախստական են, այդ մարդիկ բռնի տեղահանված են, այդ մարդիկ սոցիալական խնդիրներ ունեն եւ իրանց թիրախավորում են։ Չկա միթե ուրիշ հատկությունով պայմանավորված, եւ այս վիճակագրություն պետք է ունենանք, որ մենք հասկանանք այս խնդրի հետ ոնց ենք աշխատում, որովհետեւ հակախտրականության օրենք ենք բերելու, ուրիշ հանգամանքով պայմանավորված թիրախավորումներ, ատելության արշավներ չկան, ղարաբաղցիների նկատմամբ ատելության արշավներ չկան, LGBT անձանց նկատմամբ ատելության արշավներ չկան, կրոնական փոքրամասնությունների նկատմամբ ատելության արշավներ չկան, ազգային փոքրամասնությունների նկատմամբ այլ հատկանիշներով, սեռով, տարիքով պայմանավորված ուրիշ ատելության հանցագործություններ չկան, որ մեր ամբողջ իրավական բազան քաղաքական հայացքներով պայմանավորված ատելության խոսքի քրեական գործեր են, փոքր հատվածը ընդդիմության նկատմամբ, մեծ հատվածը իշխանության նկատմամբ։ Ես հասկանում եմ, որ մեր քաղաքական բանավեճերի արդյունքում ոնց որ գեներացվում է նաև այդ խոսույթը, ավելի շատ է view ունենում, այսպես ասած, ավելի մեծ տարածում է ունենում, ավելի շատ մարդկանց, ավելի շահառու խմբերի է կպնում, բայց բազմաթիվ մարդիկ կան, ովքեր իրոք իրենց խոցելի հատկանիշները պաշտպանելու կարիք ունեն։ Եվ ես կարծում եմ, որ մենք սրա վրա շատ մեծ ուշադրություն պիտի դարձնենք, որովհետև վերբալ հանցագործությունների հետևից գնալը իսկապես կարող է այդպիսի տպավորություն թողնել։ Մանավանդ երբ որ մարդը ձեռի հետ համ քաղաքականությամբ է զբաղվում, համ վերբալ հանցագործ է։ Եվ վերբալ հանցագործությունների դեպքում շատ ավելի զգուշություն եմ ես ակնկալում, թե իրավապահ մնացած բոլոր մարմիններից եւ ձեզնից նույնպես, եւ եթե կարելի է, հնարավորություն կունենաք եզրափակիչ խոսքի ժամանակ գոնե կարճ անդրադառնալ, գիտեմ, որ շատ հարցեր ուղղվեցին, մեթոդաբանությունը պատմեք, որովհետեւ երբ որ մենք մեթոդաբանությունը հասկանանք ոնց է, որովհետեւ ոչ մեկս չենք հասկանում, դրա համար այսպիսի եզրակացություններ ենք անում, ինչ մեթոդաբանությամբ ընտրվեց այս խոսքի նկատմամբ քրեական գործ հարուցել եւ ինչ մեթոդաբանությամբ ընտրվեց սրա նկատմամբ չհարուցել։ կառուցել։ Երբ որ մեթոդաբանությունը հասկանանք, շատ ավելի պաշտպանված կլինենք նաև այդ մեղադրանքներից, թե իբր դուք քաղաքական դրդապատճառներ ունեք մարդկանց նկատմամբ քրեական գործեր հարուցելու իրենց հրապարակային խոսքի բերումով։ Շնորհակալություն այսքան։